Հիմա ծովա ջուղի մեջով էր մարդը, ձեղի մեջով էր ճամփել։ Դա մի շատ լավ է, թունել ահագին կրճատ էր։ Հայաստանի միջպետական ու հանրապետական ճանապարհներին այս պահին կա 7 թունել, որոնցից 3-ը Դիլիջանի, Պուշկինի եւ Նալբանդի թունելները, որպես առանձին պահպանման ռազմավարական օբյեկտներ, շահագործում է ճանապարհային դեպարտամենտը։ Մեքենայի վարորդ շարունակել է հետևեկությունը։ Իրականացվում է 24-ժամյա հսկողություն։ Վանաձորից Ալավերդի ճանապարհին գտնվող 3 թունելները արդեն նորոգվել են։ Իրան գնացող միջպետական M2 մայրուղու վրա կապանին մոտ գտնվող փոքր թունելը կնորոգվի այս տարի։ Դիլիջանի թունելը շահագործվել է 2003 թվականի նոյեմբերին, իսկ կառուցումը սկսվել է դեռևս 70-ական թվականներից։ 2.3 կիլոմետր երկարությամբ թունելը ունի կարևոր նշանակություն։ Այն կրճատում է Դիլիջանի 19 ոլորաններից 13-ը՝ Սեմյոնովկայի լեռնանցքի երթևեկության համար ամենավտանգավոր ճանապարհահատվածը։ Փետրվարի 16-ի կառավարության նիստում վարչապետ Փաշինյանի պատկերավոր դիտարկումը թունելների կառուցումը պատասխանատուների համար առաջնահերթություն դարձրեց։ Պետք է բերենք ամենաժամանակակից տեսքի, ասենք այլ երկրներում, որ թունել ես մտնում, Թումանյանի ասած, ոնց որ լիս աշխարհ ես ընկնում, ես մեր մոտ ոնց որ թունել ես մտնում, ոնց որ տենց Քավարանի վերջին էտապը լինի։ Լոռու մարզի Պուշկինի թունելի կառուցումը ևս սկսվել է խորհրդային տարիներին և շարունակվել անկախության շրջանում։ Դիլիջանի ու Պուշկինի թունելների վերակառուցման համար նախագծման մրցույթը հայտարարված է։ Ճանապարհային դեպարտամենտի տնօրենի խոսքով, Վանաձոր Ալավերդի ճանապարհի նորոգումից գումար է խնայվել։ Մոտ $1 միլիոն արժողությամբ նախագիծը պատվիրվել է այդ գումարով և Հայկական զարգացման բանկի ֆինանսավորմամբ։ Առաջիկա մեկ ամսում հաղթող ընկերության հետ կկնքվի պայմանագիրը, նախագծման համար տալով 6 ամիս ժամկետ։ Աշտանը կարող ենք խոսել թունելի հիմնանորոգման ծավալների մասին։ Ընդհանուրի բոլոր ենթակառուցվածքները գտնվում են շատ վատ վիճակում՝ ջրահեռացման, օդափոխության, լուսավորության։ Տարածքի տաքսու վարորդը Դիլիջանի թունելից ամենաշատ օգտվողներից է։ Խնդիրներից առաջինը նշում է լուսավորությունը։ Մուամի լուսա, լուս չկա թունելի մեջ։ Մուամի լուսա վարորդ։ Ըստ Ավետիսյանի, վերջին 4 տարում որոշ աշխատանքներ արվել են, փորձել են լուծել խնդիրը։ Հոսանքի հին լարերը, սակայն, թույլ չեն տվել թունելում ուժեղացնել լուսավորությունը։ Տարբեր պատահարներից վնասվել են թունելի ենթակառուցվածքները։ 2018-ին Բեռնատարում բռնկված արդեհից շարքից դուրս է եկել Դիլիջանի թունելի օդափոխության համակարգը։ Նորագույն տեխնոլոգիաներով ենք ուզում զինենք մեր թունելները, թե օդափոխությունը, թե տեսահսկման, թե անվտանգության տարերով հնարավոր է նաև թունելի որոշակի հատվածներ, օրինակ, փոխարինվեն նոր կոնստրուկցիայով, այսինքն գոյություն ունեցող կոնստրուկցիաները, որոնք Դիլիջանի թունելի դեպքում հատված ունենք բետոնյայական, մետաղական, եթե նոր չափանոշ չափորիչներին չբավարարեն նոր ստանդարտներին, ապա մենք ստիպված կլինենք այդ հատվածի կոնստրուկցիաները փոխել նույնպես։ Պուշկինի թունելի լուսավորության, օդափոխության, ջրահեռացման համակարգերը ավելի վատ վիճակում են։ Ավետիսյանի խոսքով 2 կիլոմետրանոց թունելը կարգի բերելու համար տարիներով ներդրումներ չեն իրականացվել։ Սպիտակից Գյումրի ճանապարհին Նալբանդի 870 մետր թունելը անհամեմատ բարվոք վիճակում է, կնորոգվի բյուջեի միջոցներով։ Շուտով կհայտարարվի նաև այս թունելի նախագծման մրցույթը։ Ասֆալտն արված է 2003 թվականին, շատ որակով ու մինչև հիմա թունելի մեջ մի հատ փոս չկա։ Ժամանակին կատարում ենք ճաքալացումները, ջրահեռացումը։ Ամենակարևոր խնդիրներից մեկը, որ թունել մտնող եւ դուրս եկող ճանապարհը պետք է ունենա թեքություն, որպեսզի ձմռանը անիվների հետ ձյունը, հալած ձյունը անձրևի տեսքով անիվների հետ չմտնի թունել։ Թեքություն պարտադիր պետք է ապահովի, որը եթե ինձ հարցնեն, ես նախագծողին կհուշեմ նման բաներ։ Ճանապարհային դեպարտամենտի տնօրենի խոսքով Դիլիջանի և Պուշկինի թունելների վերակառուցման համար ևս ֆինանսավորման խնդիր չկա։ Խնդիրադրվել է ունենալ միջազգային չափորոշիչներով թունել, որը կարող ենք ունենալ թե պետական բյուջեով, թե Հայկական բանկի զարգացման բանկի միջոցներով։ Տեղական ընկերությունները տարիներ շարունակ չունենալով են ներուժը թունելաշինության կամուրջաշինության չզբաղվելով, մենք այս պահին ունենք լուրջ խնդիր մասնագետների հետ կապված, այդ իսկ պատճառով որոշում կայացվեց միջազգային մրցույթ իրականացնել։ Վարչապետի հանձնարարականը եղել էր 22 թվականի սկզբին նորոգել ու կապիտալ նորոգել այս երկու թունելը, մենք այդ ընթացքում համագործակցելով Հայկական բանկի հետ կարողացանք արագ մրցույթներ իրականացնել։ 3 թունելների արդիականացմանը զուգահեռ հյուսիսարավ ծրագրով Հայաստանը կառուցում է նոր թունելներ, որոնց ընդհանուր երկարությունը Սիսիանի ծագարակ կլինի 22 կիլոմետր։
Նախագիծը պատրաստ է շինարարության մրցույթները ընթացքում։ Քաջարանի հատվածում կկառուցվի 9, Քաջարանագարակում 8 ու 7, Մեղրիի Լեռնանցքը շրջանցող 7 կիլոմետրանոց թունել։ Շինարարության համար կծախսվի 700-ից 800 միլիոն դոլար։ 1 կիլոմետր թունել այս պահին ամբողջությամբ նոր կառուցելը կախված իր երկարությունից ու ենթակառուցվածքներից տատանվում է 30-ից 40 միլիոն դոլարի սահմաններում։ Նոր թունելի կառուցման դժվարությունները լավ գիտի Վիլիկ Խեչիկյանը, դեռ 70-ականներից է այստեղ աշխատում։ Ասում է, սարը կտրելու աշխատանքը այնքան բարդ էր, որ ամիսը 10 մետր էին առաջանում, հողի հոսքը դժվարացնում էր գործը։ Այնքան էր հզոր գալի, 25 տոննանոց մեխանիզմը բրդում էր հանում։ Այլազգիներ ավելի շատ էին, հայ չկար համարը, հայերը շատ ուկրաինացի, թաթարներ, ռուսներ։ Ակնկալիքն է ունենալ միջազգային չափանիշներին համապատասխան թունելներ։ Անվտանգության ապահովման համար կկառուցվեն թունելների լրացուցիչ ջերքեր, կմեկուսացվեն ասֆալտբետոնն ու ներկերը քայքայող գրունտային ջրերը։ Թունելները կվերակառուցվեն 1-2 տարում, իսկ նոր 22 կիլոմետր երկարությամբ թունելների շարքը շինարարության մեկնարկից հետո պատրաստ կլինի 6 տարում։ Ասում է թունելի վերջում լույսը ներում, այսինքն թունելը դա կարևոր բան է, էլի։ Մայա Խաչատրյան, Սերինե Սերոփյան, Թերեզա Հայրապետյան, Սեյրան Անտոնյան, Կիրակնորիա Լուրեր։